Սիրելի հայրենակիցներ, այստեղ, ուր ես հիմա նստած եմ, 1900-ականներին, 1900-ականների սկզբներին հստած է եղել հայ մեծանուն ժամանակի օլիգարխ, որպես այդպիսին, մեծահարուստներից մեկը, Միքայել Արամյանցը. Ես հիմա Լոռու մարզի Աղթալա բնակավայրի տարածքում եմ, որտեղ Միքայել Արամյանցի դղյակն է։ Հիմա այս տարածքը, սա օրինակ Միքայել Արամյանցի լողավազանն է եղել եւ որը հիմա կա, գոյություն ունի եւ այստեղ է իր հանգիստը անցկացրել հայ մեծանուն այդ մեծահարուստը, բարերարը, ով է եղել Միքայել Արամյանցը։ Միքայել Արամյանցը 1898 թվականին կառուցել է իր հայտնի դղյակը, որը հիմա դուք տեսնում եք։ Այստեղ ժամանակին հանգստացել են հենց նաև այստեղ, հենց այս վայրում են հանգստացել, իրենց հանգիստը վայելել եւ մեր բնության տված հաճույքներից օգտվել ժամանակի մեր բանաստեղծները, գրողները, մեծահարուստները, Մանթաշյանցը կամ Մանթաշովը, Արամյանցը եւ մի խոսքով գրականության, մշակույթի եւ բիզնեսի առաջադեմ մարդիկ։ Ինչու եմ այս մասին ես խոսում, մեր հայրենակիցներից քչերը բնականաբար չգիտեն այս ամենի մասին կամ քչերն են, որ չեն եղել այստեղ։ Լոռու մարզի այս հրաշք բնությունը ուղակի դրախտավայր է, բայց բոլոր ժամանակներում մեր մեծահարուստները, մեր առաջնորդները բառացիորեն առաջնորդվել են իրենց անձնական սեփական շահով կամ բարեգործությամբ։ Բարեգործություն են արել աղքատների համար, սոցիալապես անապահովների համար, իրենց բնակավայրի համար, բայց քիչ դեպքերում են նվիրաբերում արել հայրենիքի համար։ Եվ դրա հետևանքը այն է, որ այսօր Վրաստանում, Վրաստանի տարածքում մնացած շատ մեր պատմաճարտարապետական հուշարձաններ կան, որոնք մնացել են Վրաստանին։ Մանթաշյանցը կառուցեց Բաքուն, մնաց Ադրբեջանին։ Եվ այսպես բազում նման անուններ կարելի է տալ։ Սա Լոռին է, Հայաստանի Հանրապետության մի հատվածը։ Սիրելի հայրենակիցներ, ես դիմում եմ Հայաստանում եւ աշխարի տարբեր երկրներում ապրող հայ մեծանուն, հատկապես գործարարներին, մեծահարուստներին, ազդեցիկ մարդկանց, ռազմական, մշակույթի, գիտության, բիզնեսի գործիչներին։ Միշտ հիշեք, որ հայրենիքը հյուրանոց չէ։ Հիշեք, որ հայրենիքը նաև գերեզմանոց չէ։ Ձեր կյանքի ընթացքում, երբ դուք մեծ արժեքներ եք ստեղծում, միշտ հիշեք, որ դուք արժեք ունեք միայն ձեր հայրենիքում, որովհետև երբ դուք ֆիզիկապես այլևս չլինեք, կամ դուք լինեք արդեն ոչ այնպիսին, ինչպիսին կաք հիմա, ձեզ ոչ ոք տեր չի կանգնելու այն երկրներում, որտեղ դուք եք, եւ ձեր միակ հույսն ու ապավենը լինելու է ձեր հայրենիքը։ Դիմում եմ ձեզ Միացյալ Նահանգներից մինչև Ճապոնիա, Ռուսաստանից մինչև Ավստրալիա, արաբական երկրներից մինչև Չինաստան, եվրոպական երկրներից մինչև Աֆրիկա, մինչև Բրազիլիա, Արգենտինա եւ ցանկացած վայր։ Սիրելի հայրենակիցներ, ձեր նվիրումը բերեք հայրենիքին։ Ինչով կարող եք, օգնեք, որ մենք հաղթենք այս պատմական ճակատամարտում։ Եկեք եւ փորձեք պայմաններ ստեղծել, որպեսզի մենք զենք ունենանք։ Եկեք եւ փորձեք ձեր գիտության, մշակույթի, ձեր ռազմական, ձեր բիզնես ներդրումներն արեք Հայաստանի զարգացման համար։ Օգնեք, որպեսզի մենք կարողանանք ուժեղացնել հայկական բանակը, ուժեղացնել հայկական գիտությունը, ուժեղացնել հայկական պետականությունը, եւ օգնեք, որ պահպանենք Արցախը։ Մշակույթի գործիչներ, աշխարհով մեկ տարածեք Արցախի մասին ճշմարտությունը։ Ռազմական գործիչներ, եկեք Հայաստան, եկեք, որովհետեւ վաղը պատերազմ է լինելու, եկեք, որ միասին կարողանանք հաղթել թշնամուն, այլապես
դուք առանց հայրենիքի եք մնալու։ Հայրենիքը հյուրանոց չէ, հիշեք։ Հայրենիքը այն վայրը չէ, որ դուք գաք, հանգստանաք եւ հանկարծ մի օր այլևս դժվար լինի այս հայրենիքում ապրելը, թողնեք, հեռանաք, գնաք ուրիշ հյուրանոցում ապրելու։ Հայրենիքը նաեւ գերեզմանոց չէ, որ դուք ապրեք այլ երկրներում եւ երբ ձեր մահվան ժամանակը հասնի, ասեք, ինձ տարեք իմ հայրենիքում թաղելու։ Ոչ, սիրելի հայրենակիցներ, հայրենիքը այն վայրն է, որը ձեզ է սպասում, որը ձեր կարոտն ունի եւ ձեր կարիքն ունի։ Հայրենիքը այն վայրն է, որին դուք պիտի նվիրեք ձեր ամեն ինչը։ Ռազմական գործիչներ, հայրենիքին եկեք ծառայելու։ Աշխարհի տարբեր երկրներում դուք շատ հայտնի գործեր եք արել։ Հայաստանը, Արցախը մեծ պատերազմի շեմին է։ Եկեք եւ օգնեք։ Գիտեմ, որ պիտի ասեք, որ Հայաստանում կառավարում են դավաճանները, բայց Հայաստանում կա նաեւ հայ ազգ։ Հայաստանում կա նաեւ նվիրյալների մեծ բանակ, որոնք շարունակում են ծառայել հայրենիքին, որոնց համար հայրենիքը հյուրանոց չէ եւ գերեզմանոց չէ։ Եկեք եւ ինչպես ժամանակին կոմանդոսը եկավ հայրենիք եւ մասնակցեց Արցախի ազատագրմանը, եկեք եւ դուք էլ ձեզանից յուրաքանչյուրը թող դառնա մի կոմանդոս ու մի մոնթե, մոնթեն եւս դրսից եկավ։ Եկեք եւ ձեր փորձը դրեք, որ ուժեղացնենք հայկական բանակը։ Եկեք, սիրելի գործարարներ, որ աշխարհի տարբեր երկրներում մեծ հաջողությունների եք հասնում, եկեք եւ տեսեք, թե ինչպիսի երկիր ունենք մենք, ինչպիսի փառապանց պատմություն ունենք մենք, եկեք եւ ձեր ներդրումներն արեք, որպեսզի զարգացնեք Հայաստանի պատմամշակութային վայրերը, եկեք փող դրեք, որ ուժեղանա հայկական բանակը, եւ թքած թե Հայաստանում կառավարում են դավաճանները, դավաճանները այսօր կամ վաղը չկան, բայց Հայաստանը, հայ ժողովուրդը միշտ եղել է ու միշտ լինելու է, եթե դուք օգնեք, եթե դուք ձեր մասնակցությունը ունենաք։ Գիտության գործիչներ, եկեք եւ ձեր հայտնագործությունները ի նպաստ, ի սպաս բերեք Հայաստան պետությանը եւ հայ ազգին։ Մենք բոլորս ձեր կարիքն ունենք, եւ թքած որ Հայաստանում կառավարում են դավաճանները, կրկնում եմ, նրանք այսօր կան, վաղը չեն լինելու։ Եկեք եւ մասնակցեք Հայաստանի փրկությանը։ Մեր առաջնագիծը վերազինման խիստ կարիք ունի։ Մի եղեք մանթաշյանցներ եւ մի եղեք արամյանցներ, եղեք հայրենիքի իրական նվիրյալներ, որոնք ոչ թե հայրենիքում կգան հանգստանալու, այլ հայրենիքի փրկությանը կմասնակցեն։ Մեր առաջնագիծը բազմաթիվ քողարկիչ ցանցերի կարիք ունի, ջերմադիտակների կարիք ունի, հեռադիտակների կարիք ունի, զենքի կարիք ունի, եւ ձեր մասնակցությունից, ձեր ներդրումներից, ձեր նվիրումից է կախված, թե ինչպիսին կլինի հայկական բանակը։ Եկեք ճանաչեք հայրենիքը, ճանաչեք ձեր երկիրը, ուրիշ ժողովուրդների մեջ տարածեք Հայաստանի մասին, բայց որպեսի կարողանաք ներկայացնել Հայաստանը, նախ դուք պիտի ճանաչեք Հայաստանը։ Եկեք տեսեք, թե ինչպիսի չքնաղ երկիր ունենք մենք։ Եկեք եւ իմացեք, որ Աստվածաշնչյան դրախտը հենց Հայաստանում է, բագարանում է։ Եկեք, ես ձեզ ցույց կտամ բոլոր այդ հրաշալի վայրերը եւ կպատմեմ պատմություններ, որ դուք երբեք ոչ միտեղ չեք լսել, որովհետև աշխարհին ձեռնտու չի ասել, խոստովանել, որ հենց Հայաստանն է Աստվածաշնչյան դրախտի կենտրոնը, որ հենց Հայաստանում է Աստված ստեղծել Ադամին ու Եվային։ Չեք հավատում, եկեք ես ձեզ կապացուցեմ հենց տեղով, վայրով։ Եկեք Լոռի, եկեք Տավուշ, եկեք Շիրակ, Արագածոտն, Արմավիր, Արարատ, Կոտայք, Գեղարքունիք, Վայոց Ձոր, Սյունիք։ Եկեք եւ հպարտ եղեք ձեր ազգային ինքնությամբ։ Ես ձեզ սպասում եմ
Եվ վստահ եմ, որ դուք կլինեք ապագայի գալիքի ուժեղ եւ զարգացող Հայաստանի, գալիքի ուժեղ եւ անկախ Արցախի հպարտությունը։